ջան, էս էլ մենք։ Իսկ մենք ձեզ ավելի շուտ էինք սպասում։ Օֆ, նենց էլ բան ես ասում, ոնց որ ես լոդերին չգիտես։ Մինչև 1-2 շարժվում եմ, մութն ընկնում է։ Ասա թե Ժորիկը սրան ոնց ուզեց։ Այսինքն ինչի եմ զարմանում, մորը տեսավ, աղջկան ուզեց, էլի։ Քեռակին Էլենն ուր է, ա? Քիչ առաջ էստեղ էր։ Վայ, դուռն ա, կարող եմ ես էսա։ Չեկավ։ Նարինեն ով ա։ Նինա ջան, էս տան տերն ա։ Օֆ, սիրտս կտոր-կտոր ա հա լինում։ Անկյալ մի հատ վեկած, ինչ ես նստել, էլ մի քիչ էս մարդկանց օգնի։ Լոդեր։ Չէ, օգն։ Էլեն ջան, դու հորքուրին ճիշտն ասա բալես, գոռից հեռանալու համար ես չէ տանջվում։ Ով ասեց, որ ես տանջվում եմ։ Ով պիտի ասի, ուրեմն Նինան հարիֆ, ա։ Նինա, ինչ ես կարա խաբես, Նինան չի տեսնում քո տանջանքը։ Անկյալի մեկը գոնե դու սուս մնա, ձենը տաք տեղից ա գալիս։ Անոյի նման սադիստ պիտի լինեի, որ իմանայի Նինայի ղադրը։ Ձեռը դրեցի Ժորիկի վրա, միանգամից տվեցի։ Չնայեցի հարուստ ա, աղքատ ա։